dernier focus sur Jang. Je pense que je peux parler à Rihanna, parce qu'elle est sur Jang. Focus sur Jang, c'est un peu comme ça. Il y a un peu de temps, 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 il y a un peu de temps. Երեխաները դպրոցում պետք է հասցնեն գնանք վերցնենք։ Մի խոսքով, եթե հետաքրքրի հատվածներ լինեն, անպայման ձեզ համար էլ կնկարահանեմ այն, ինչ դեռ չեք տեսել։ Այսպես գեղեցիկ տեսարանը վերացավ և մեր Arena Mall-ը գնացինք, գնանք մի փոքր շրջենք, հետաքրքիր պահերը կֆիքս են ձեզ համար։ Համար օրով չգիտեմ ինչ է այս հարթակը որոշել այսպես ջամ փաթիներ ցույց տալ, բայց այսօր այսպեսին է այս հարթակը։ Եվ եկել ենք Վահեդենիկ այս հրաշք տեսարանը։ Fantastic Sirion. Ինչպես միշտ շինարարական ձայներ են այստեղ, անդադար եւ անվերջ։ Հիմա եկանք մի քիչ այս պալմաների այգում շրջեք, այդպես եմ անունն է դրել, բայց կարծում եմ ինքը իր անունն ունի։ Անցած անգամ երեխաների հետ էինք ու այս հատված չեկանք։ Փոքրել այստեղ շրջենք, եթե հետաքրքիր պահեր լինեն ձեզ համար կֆիքսեմ, բայց տեսեք ինչքան սիրուն է։ Այսպես գեղեցիկ սյուներ է, ծաղիկներ, և մեր ճանապարհը զարդարված է ծաղիկներով։ Տեսեք ինչ գեղեցիկ է։ Այսպես սիրուն ասել։ Այստեղ են այսպես լիքը ծաղիկներ կան սիրուն։ Սեր եկանք, մոտիկից տեսնենք, իրականում անցած անգամ ես հիշում եմ, որ ջուրել էր, կարծեմ վերևից թափվում, բայց ես անգամ չկա։ Այսպեսի ավազան կա ներքևում, աբստրակտ ինչ-որ կառույց, մոզաիկա հավաքված, այսպես ջուր, իդեպ մոքր է մոքուր, նկատենք։ Տեսեք, ես էլ մեր հրաշալի գեղեցիկ տեսարանը, այստեղից բացվող, շատ-շատ սիրուն, պտտվեցինք, հիմա վերադարձ։ Որպեսզի չուշանանք ու վերցնենք երեխաներին պալմաներով այգին, մեր Arena Mall-ը, Plaza de Catalonia և աբստրակտ շատրվանը։ Ուրեմն, այստեղ ունեմ արդեն ամբողջ այսպես ցուցումները կատարած դոնդող, այսինքն այստեղ արդեն պատրաստի զանգված է, անգամ տեսեք մի փոքր սառել է, այդպես ավելի հեշտ կլինի։ Արդեն ըստ թե ինչ դոնդող եք գնել, հա տուփի վրա կարդում եք ցուցումները ու կատարում եք, ամեն դոնդողի վրա ինչ որ տարբեր ցուցումներ են, այստեղ հատկապես այդպես է, ու ես փորձել եմ, եթե նույն կերպով եմ պատրաստում, չի ստացվում, պետք է ամեն մեկը ըստ իր կանոնների պատրաստենք։ Հիմա ուզում եմ այս փոքրիկ տարայի մեջ գեղեցիկ ինչ որ տորտ դոնդող ձևավորենք, իհարկե մենք հետո միասին այսպես ավելի մեծ, ավելի գեղեցիկ կպատրաստենք, բայց հիմա արագ, ուզում եմ շատ արագ, քանի որ շատ քիչ ժամանակ ունենք, բայց սովորական չպատրաստել, հա, ինչ-որ գեղեցիկ բան ստանալ։ Հիմա անպայման ներքևի շերտում մի փոքր այսպես փորձում ենք հնարավորինս զգուշությամբ լցնել, կտեղավորեմ սառները ընդհանուր մի փոքր սառչի, մինչև որ ելակները ձևավորենք, որպեսզի գեղեցիկ տեսք հաղորդենք։ Հատուկ եմ պլաստիկ տարավերցրել, քանի որ կարողանանք հեշտ, հա, դուրս հանել տարայի միջից։ Հիմա սա այս հատվածը լինելու է մեր տորտիկի վերևի հատվածը, հետևաբար պետք է ձևավորումը այդպես կառուցենք։ Հիմա սա թողնենք թող մի քանի վայրկյան սառնարան սառչի, մինչև մենք ելակները ձևավորենք։ Սկզբնական ձևավորման համար վերցրել եմ այս 3, հա, այսպես լավ խոշոր գեղեցիկ ելակները ըստ մեր ամփսեի չափսի,
Ես երեքը դեռ մի բան եմ մեծ են լինելու, դրա համար դեռ առաջին շերտի մասին մտածենք, երբ արդեն կթողնենք, որ առաջին շերտը սառչի, արդեն ներսին հատվածը կմտածենք, բայց այդպես շերտերով շատ երկար է լինում, բայց քանի որ ես ասեցի, որ այդքան շատ ժամանակ չունենք, հետևաբար ավելի շատ կկենտրոնանանք վերևի ձևավորման, հա, գեղեցիկ ձևավորում, որ ստանանք եւ միջուկ արդեն մանր կկտրատենք եւ ներսում միրգ կտեղավորենք, որպեսզի մեր ժելատինը հնարավորինս համեղ ստացվի մեր դոնդողը։ Ահա։ Այսպես կտրվածքներ ենք անում։ Ահա։ Տեսեք, այսպես ծաղիկ ենք ստանում։ Հիմա այս ծաղիկները կտեղավորենք արդեն մեր դոնդողի շերտի վրա եւ ելի դոնդող կամելացնենք, որպեսզի ֆիքսվեն։ Սառնարանից դուրս ենք բերում արդեն դոնդողի սառած առաջին շերտը, որի վրա այսպես գեղեցիկ ձևավորում ենք ելակներով, որոնք նախապես կտրատել ենք եւ իհարկե ֆիքսելու համար եւս մի քանի գտալ դոնդող ենք ավելացնում եւ տեղափոխում ենք սառնարան, որպեսզի ֆիքսվեն մրգերը։ Իսկ այդ ընթացքում կտրատում ենք այն բոլոր ելակները, որոնք օգտագործելու ենք այսօր մեր դոնդողը պատրաստելիս։ Ես երկու տարբերակով եմ կտրատում, մի մասը այսպես կլորիկ-կլորիկ են կտրատելու, իսկ մյուս մասը այսպես վերևից ներքև, հետո կտեսնենք, որ ձևավորման մեջ օգտագործելու համար եմ այս տարբերակով կտրատում։ Կտրատում ենք եւ արդեն սառնարանից դուրս ենք բերում մեր սառած դոնդողը եւ սկսում ենք ձևավորել կտրատված ելակներով։ Չենք մոռանում, որ մենք դոնդողը հետո շրջելու ենք եւ ներքևի հատվածը լինելու է մեր փոքրիկ դոնդողով տորտի վերևի հատվածը, այդ իսկ պատճառով ձևավորելիս պետք է ուշադիր լինենք, որպեսզի այնպես կատարենք ձևավորումը, որ հակառակ չստացվի։ Այսպես գեղեցիկ ելակները դասավորում եմ ամանի եզրերով եւ ելի վրան ավելացնելու եմ դոնդող, որպեսզի ֆիքսվեն ու տեղափոխելու եմ սառնարան։ Այսպես ավելացնում ենք մի փոքր դոնդող եւ թողնում ենք, որպեսի ֆիքսվեն։ Այստեղ արագ-արագ պատրաստում եմ նաև փոքրիկ ապսեների մեջ դոնդողներ, որպեսի երեխաների համար ավելի հեշտ լինի ուտելը, այսպես ամանով կվերցնեն եւ արագ-արագ կուտեն, այդպես իրենց ավելի հարմար է։ Այստեղ մանր կտրատված ելակներ եմ օգտագործում, արդեն հետո նաև օգտագործեմ մեծ-մեծ կտրատված ելակներ, որպեսզի իրենց համար էլ հետաքրքիր լինի։ Այդպես իրենց, իսկ վերջում արդեն քաղցրություն եւ համեղություն հաղորդելու համար օգտագործում եմ բանան, ասեմ, որ բանանը շատ համեղ է համադրվում դոնդողի հետ եւ ես գրեթե միշտ օգտագործում եմ դոնդող պատրաստելիս։ Ահա, տեսեք, սա փոքրիկ տարբերակներն են արդեն պատրաստ։ Հիմա կտեսնենք նաև մեծը։ Հիմա տեսեք, մի լավ սառել է մեր դոնդողը։ Սկզբում ֆիքսելու համար կարող ենք թողնել սառցախցիկում, բայց հետո սառնարան պետք է տեղափոխենք, որպեսզի դոնդողը չփչանա, հա, ջրային զանգվածը սառուց չդառնա։ Հիմա տաք ջրի օգնությամբ հանելու ենք տարայից, քանի վարկյանով թողեցի տաք ջրի մեջ, ընդհանրապես հաշված վարկյաններ, հա, 10 վարկյան, այդպես երրորդ ջրի մեջ ենք դնում։ Եվ այսպես հանում ենք մեր գեղեցիկ տորտի։ Սա էլ մեր արդեն փոքրիկ դոնդողով ելակով տորտի վերջնական տեսքը։ Իհարկե մենք կպատրաստենք միասին շատ հետաքրքիր տարբերակներ, սա փոքրիկ եւ արագ տարբերակներ։ Սրվա ընթրիքի համար այսպիսի ձուկ ունենք, այս անգամ կեսն ենք վերցրել, քանի որ բավականին մեծ էր։ Հիմա ուզում եմ կտրել մեջտեղից ու պատրաստելու եմ իմ ավանդական համեղ տարբերակով, թարխունով, ոչ այս հատվածը այսպես կկտրենք, քանի որ մեջտեղից կիսելու կարիք չկա։ Ահա, այս լողակներն էլ կհանենք, այսպես երկու մասի կբաժանենք սաղմոնը։ Ահա։ Եվ հետո արդեն կտորների կբաժանենք, աշխատում ենք, որպեսզի փշի մի հատվածը մնա մի կողմում, որպեսզի կտրելու խնդիր չունենանք։ Ահա, այսպես երկու մասի բաժանեցի, հիմա գեղեցիկ կտորների կվերցնենք։ Այ, այսպես, ու քանի որ ձկան պատրաստման տարբերակը ես արդեն իմ ալիքում ունեմ ներկայացված, ձեզ համար ուղղակի կպատրաստեմ մանրամասն գարնիր, հա, խավարտը, որը որ այսօր որոշել եմ մատուցել ձկան հետ։ Հետաքրքիր բան եմ մտածել, միասին պատրաստենք բանջարեղենային, հա, արդեն խավարտ մեր համեղ ձկան համար։ Կտրատեմ, պատրաստեմ ու անցնենք խավարտին։ Այս անգամ որոշել եմ, որ այս մեջտեղի այդ մեծ
Փշի, հա, հատվածը հեռացնեմ, հեռացրեցի ու այսպես թողեցի առանց փշի, հիմա համեմ եմ ու արդեն կանաչիներով ուղարկեմ ջեռոց։ Սիրուններս, մինչ ձուկը պատրաստվում է, միասին, ինչպես ասացի, խավարտենք պատրաստում, այս անգամ որոշել եմ բանջարեղենայի պատրաստենք, ունեմ ծնեպեկ, սունկ, սխտոր եմ վերցրել և ցուկինի, հիմա կտրատելու ենք և տապակենք, կվերցնենք նաև չերի լոլիկներ, անցանք գործի։ Ամենասկզբում մի փոքր բուսայողով կտապակենք ծնեպեկը, քանի որ չեմ ուզում կտրատել, հենց այդպես երկար-երկար կթողնենք, կարծում եմ այդպես ավելի գեղեցիկ կլինի, այսպես, մի փոքր թող տապակվի ցածր կրակի վրա, որպեսզի չարվի և հասցնի մի փոքր եփվել, և կավելացնենք արդեն համեմունքները։ Հերթով տապակելու ենք ու հեռացնենք տապակից, հիմա սա տապակվի հեռացնելու եմ, հետո նոր հաջորդ բանջարեղենը տապակեմ, տապակվի ու շարունակենք։ Կտրատելու ենք ցուկինին խորանարդաձև, քանի որ այստեղ սունկ ունենք, հա, այսպես աշխատենք սունկը և ցուկինին միանմանանել, իսկ արդեն ծնեպեկը այդպես ենք թողել, տեսել եք, ահա, այսպես կկտրատեմ, ահա, այսպես ոչ շատ մանր, ոչ շատ մեծ և բոլոր կողմերից լավ կտապակենք, ամբողջը կտրատեմ ու շարունակենք։ Սունկը եվս շատ չենք մանրացնի, որպեսզի համապատասխան լինի, այսպես, եթե ավելի փոքրիկ է, այսպես, կտրատենք և տապակենք։ Կտրատում են նաև սխտորը, շատ չենք մանրացնում, այսպես, մեծ-մեծ ենք թողնելու, մի մասը կտապակեմ ցուկինի հետ, մի մասը ծնեպեկի, այսպես։ Տեսեք, արդեն մի փոքր տապակվել է, մի փոքր չէ, բավականին տապակվել է, հիմա համեմենք, կթողնենք եւս մի քանի րոպե էլ տապակվի, որպեսզի համեմունքները այսպես լավ տեղացնեն, աղենք ավելացնում, ահա, և մի փոքր կիտրոն, ահա, կավելացնենք նաև մի քանի կտոր սխտոր, որպեսի ծնեպեկի է տապակվի, քանի որ սխտորը շատ շուտ է տապակվում, մի փոքր ուշ ենք ավելացնում և սև պղպեղ, և ես երկու րոպե թողնում ենք, որպեսի տապակվի ցածր կրակի վրա և վերջ։ Սիրելիներս, կարող ենք հաջորդ բանջարեղենին անցնել, սա դուրս կբերենք, հաջորդը կտապակենք, զգուշությամբ խառնում ենք, քանի որ դժվար է խառնել, և վերջ։ Հաջորդիվ տապակում ենք գտնիկը, տեսակ, որ դդմինկը եվս տապակեցինք, հերացրեցինք, տապակից և արդեն հերթը հասել է սնկին, տապակենք տեղափոխում սունկը, լավ տապակելու ենք, որպիսի համեղ լինի, իհարկե մի փոքր տապակվելուց հետո ավելացնենք նաև համեմունքներ, սեպղպեղ և աղեմ ավելացնում, քանի որ այստեղ դեռ էլի համեմունք ունեմ օգտագործելու, վերջում ենք օգտագործելու, սունկը եւս պատրաստ է, հերացնում ենք տապակից և արդեն տապակենք վերում չերի լոլիկները, լոլիկները մի փոքր տապակում ենք և արդեն ամբողջ բանջարեղենային զանգվածը բացի ծնեպեկից ավելացնում ենք արդեն տապակի մեջ և այստեղ ավելացնում ենք սոյայի սոուս, որ շատ համեղ համ է հաղորդելու մեր բանջարեղենին, ծնեպեկի վրա չեմ ավելացնում, քանի որ տեսակ ծնեպեկի վրա ավելացրեցի կիտրոն, քանի որ այն ունի իր մեջ մի փոքր դառնություն, ես փորձեցի կիտրոնով կոտրել դառնությունը, իսկ բանջարեղենը կհամեղացնենք սոյայով, սա էլ արդեն մեր խավարտի գարնիրի վերջնական տեսքը, իհարկե կմատուցեմ նաև ձկան հետ, ասեմ, որ շատ-շատ համեղ էր, եթե դեռ չեք փորձել, անպայման փորձեք, կարող եք ընտրել ցանկացած բանջարեղեն, միևնույն է համեղ է ստացվում, ահա և վերջ, պատրաստ է մեր ամբողջական այսօրվա ուտեստը, ձուկը և գարնիրը, ասեմ, որ մեր հյուրը եւս շատ հավանեց ձուկը պատրաստված այս տարբերակով, այսպիսի գեղեցիկ ընթրիկ ստացվեց մեզ մոտ, մեզ և բոլորին մաղթում եմ, բարի խորժակ, շնորհակալ եմ, որ դիտեցիք մինչև վերջ, սիրում եմ բոլորին, մնացեք բարյավ և խաղաղ, ցտեսություն։